ժողովուրդ օրաթերթ Նայարա Հովանիսյան, խմբագրություն քաղաքացիների կողմից ահազանգեր են ստանում։ Կան արդյոք սահմանափակումներ Ռուսաստանի Դաշնությունում գտնվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների Հայաստանի մուտքի համար, արդյոք Ռոստովից Երևան չվերթներն իրականացվում են։ Արդեն իսկ իմ գործընկերը նշեց, որ չվերթները կանոնավոր իրականացվում են, իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանից Հայաստանի Հանրապետության քաղաքացիների Հայաստան վերադառնալուն, դա ամրագրված է ինչպես մեր կառավարության որոշմամբ, այնպես էլ երկու երկրների կառավարության ղեկավարների զրույցի ընթացքում։ Միակ խնդիրը, որ այստեղ պետք է նշեմ, որ մեր քաղաքացիները Ռուսաստանից վերադառնալ ցանկություն ունեցող հայտնող հորդորում ենք չօգտվել ցամաքային ճանապարհից, քանի որ նշեմ, որ արդեն այսօրվանից ուժի մեջ է մտել Վրաստանի կառավարության որոշումը, որով արգելվում է օտարերկրացիների մուտքը իր երկրի տարածք երկու շաբաթ ժամկետով։ Շնորհակալություն, Սպուտնիկ Արմենիախ։ Շնորհակալություն, ես ուզում եի մի ճշտող հարց եւ մեկ հարց։ Ռուսաստանի եւ Հայաստանի միջև պաստորեն ցամաքային հաղորդակցությունը արգելված է, օթայինը սահմանափակված, ճիշտ եմ հասկացել։ Եվ երկրորդ հարցը միանգամից։ Քանի որ Ռուսաստանի եւ Հայաստանի մեջ անմիջական սահմանային հաղորդակցություն չկա, նշանակում է օթայինի դեպքում ոչ մի սահմանափակումներ չունենք մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացին հիմա եթե ուզենա կարող է մեկնել Մոսկվա։ Հայաստան չէ այդտեղ սահմանափակում։ Կա Ռուսաստանի կառավարության որոշումը, որով արգելվել է օտարերկրացիների մուտքը իր երկրի տարածք, եւ կա Հայաստանի կառավարության որոշումը, որով Ռուսաստանում գտնվող մեր քաղաքացիները, նրանց ընտանիքի անդամները, նաեւ անձինք, ովքեր չունեն քաղաքացիություն, բայց ունեն օրինական Հայաստան մնալու իրավունք, վերադառնան Հայաստան։ Ինչ որ այդ սահմանափակումը, այսինքն եւ մեր կողմից որևէ սահմանափակում չկա Ռուսաստանում ապրող օտարերկրացիների հետ կապված։ Ռուսաստանում կա իր կառավարության որոշումը, որը այսօր ուժի մեջ է մտել։ Ինչ վերաբերում է ցամաքային սահմանին, բեռնատարների համար այս սահմանափակումները որևէ ձև չեն անդրադառնում։ Ինչ վերաբերում է քաղաքացիների տեղաշարժին, այո, որոշումը կայացվել սահմանափակել տեղաշարժը, եւ այս առումով նաեւ քայն որ կա Ռուսաստանից Հայաստան գալուց երրորդ երկրի սուվերեն կայացված իրավունքը, մենք հորդում ենք քաղաքացիներին այդ բոլոր իրավունքները հաշվի առնել։ Ուստի եթե մեր քաղաքացիները, որոնք բնակվում են Ռուսաստանում, ցանկանում են վերադառնալ Հայաստան, պետք է օգտվեն բացառապես օթային ճանապարհից։ Նաև երկրորդ հարցը, Թուրքիայում տեղեկություն կար ավելի վաղ, որ Թուրքիայում Հայաստանի քաղաքացի է մնացել եւ ոչ մի ձեւ չի կարողանում գալ, այս հարցը ինչ-որ ձեւ լուծվեց։ Որքան որ ինձ տեղեկացրեցին, այո, հարցին լուծում տրվել է, քանի որ Թուրքիայից էլ կա Ռուսաստանով տարանցիկ ճանապարհ, Ռուսաստան տարանցիկ ճանապարհով վերադառնալու հնարավորություն, ուստի քաղաքացուն հորդորվել է, ինչպես եւ հորդորվել էր օրեր առաջ, երբ քաղաքացին մեր հետ կապեր հաստատվել, գնել տոմսը եւ վերադառնալ հայրենիք։ Ինչ վերաբերում է այնտեղ գտնվող մեր քաղաքացիներին, մենք զանգեր ստանում ենք հյուպատոսական թեժգից։ Հյուպատոսական վարչությունում գործող թեժգծին զանգեր ստացվում են Թուրքիայում գտնվող քաղաքացիներից, մշտական կապը իրենց հետ պահպանվում է եւ համապատասխան որոշում գտնելուց հետո մենք կփորձենք քաղաքացին աջակցել եւ օգնել։ Շնորհակալություն։ Մենք ավելում անում ենք, քան որ բնականաբար Թուրքիա մենք ունենք դիվանագիտական ներկայություն, այնտեղ գտնող մեր քաղաքացին, եթե կարողanak նաեւ մեր հորդոր ձեր ուղիներով տարածել, այնտեղ գտնող մեր քաղաքացին են կոչ ենք անում հաստատել կապը անմիջապես ԱԳՆ-ի հյուպատոսական վարչության հետ։ Հատուկ կստեղծվել է նաև WhatsApp-ով եւ Viber-ով կապվելու հնարավորություն, քանի որ լինում են պարագայում, եւ որ նրանք չեն կարողանում ուղիղ քաղաքային համարին զանգալ, դրա համար ստեղծվել է նաև online հարթակներով կապվելու հնարավորություն, թող իրենք ցանկացած միջոցներով կապվեն մեզ հետ։ Նաև կա հյուպատոսական հաշվառման կանգնելու հնարավորությունը, որը մեզ հնարավորություն է տալիս իմանալ, թե որքան քաղաքացի որ երկրում կա եւ ինչպես են կապ հաստատում իրենց հետ։ Եվ որքան որ ես տեղյակ եմ, այսօրվա դրությամբ Թուրքիայից որևէ հյուպատոսական չի արվել, դա որոշակի առումով նաև բարձրացնում է մեր աշխատանքը կապ մեր քաղաքացիների հետ կապ հաստատելու առումով։